profesor, ինձի համար հայտնությունն եղավ մշակույթի տուն, ռևելացիոն. Բնականորեն ես լսեր էի, կարդացեր էի մամուլի էջերեն անոր գործունեության մասին զեկույցներ կարդացեր էի, բայց ուրիշ բաներ լսելը, իմանալը, ուրիշ բան է դեսնել. Դեսնելուն մեջ հաստատությունը կյանքով լեցուն, օձուն, թրձուն մեկ հաստատության կվերածվի. Անուն, թվական, թիվ, ասոն կտատրին չոր ու ցամաք տեղեկություններ ըլլալե։ Դա ճառագայթ օջախ մնե։ Որ գուքաս, գլսես, գունգընթրես, գգարտաս, գտիգես, գխոսակցիս, և եվ դուրս գուքաս, ավելի հարստացած կսկաս ինքզինքդ, ավելի ազնվացած կսկաս ինքզինքդ, ավելի մարդայնացած կսկաս, և միլի ավելցնեմ ավելի հայացած կսկաս։ Քանի ձեր մեջ վալեցիներ կան, այս վալեցիներուն քաղցը դերդը քաշենք, օրմը նոր չուղայի Բարսկաստանի թանգարանը, որ նոր շենքով օժդեցինք, նոր տասավորումով, մեկը մտեր է և դոմարին մեջ դողեր մը կրած է։ Հետո ես օրմը երբ թանգարան կացի, երբեմն աչքի գանցնեի այնտեղ կրված դպավորություններ, թե օդարներում, եթե հայում։ Օրինակի համար օդարը կսած էր Իսֆահան, Est une fleur jetée dans le désert, et cette fleur est devenue une rose, et cette rose est la ville d'Isfahan. Qu'est-ce que c'est? Ramasse-t-il ça quand même. Un spécial, un smervanetti. Quand c'est le modèle, peu de délai, il y a des retours sur le curé. Un signe, n'aime yes, vanetti, voce à Ikestanitz. Կարձես տա այկեստանը պարիզով դա։ Երբ որ մտա այն դեղը, ես ինք զինքս գիտեի 60 դարեգան, և երբ որ տուրս էգա այն դեղեն, ինք զինքս ըսկացի 2000 դարեգան։ Որով է դեղ, մշագույթի հոգիին հետ խարնվեցավ, իր հայրերու ստեղծած կոլոր նվաճումները քեղարվեստական, մշակութային, կրական, այս բոլորը իր հոգիին մեջ բաժակի ջուրին նման լեցվեցան, և ինքը ինքզինքը իդանտիֆիե զգաց իր ամբողջ մշակույթին հետ։ Եվ այն, որ հաղորդության մեջ կա մշակույթին հետը, այլևս իր անհատը, ինդիվիդուն, չէ որ կհաշվի այնտեղ, այլ իր մեծ եսը, ազգային ստեղծագործականությունը, որուն հետ շարախված կսկա ինձինք։ Հրասեղանիս վրա սասկավարագին մեջ կապուր մոհող բերված հոն հայրենիքի դաշտերեն։ Զայն ինձ ծոնողը գարձեսի սիր ներդված միասին։ Այնտեղ նայվվածքս հողին մեջ արմատներ գարձակե։ Տան երբա։ Նայվածքը հողին մեջ արմատներ դարձակի։ Ես հողին գնային ու հողին մեջ կխորանամ, այդ հողեն եկոց սնումտը իմ մեջս արնելով ավիշի նման։ Կբատմվի, որ երբ Միքել Անջելոն Մովսեսի արձանը շինեց, Ռոմ քաղաքեն դուրս, երբ ադարդեց գործը գիշեր, ցերեկ, տակնաբելով, ներշնչվելով, մարմարին հետ գրվելով, անցև, անդաշ, անիմաստ քարեն, ձևավոր դեմքեր գծելով,
Ihr aber des, ihr kurze Meckheit der Azaf, Zerke Kavazan Arat, Pokrik Chibot Magam, Pokrik Heidig Dorma, Zargav Kulchin, Irsa, Jose Moses, Jemke Josimos, Ir Arvestinmech, Arvesta, Meshabuita, Nüte Gehoki Atsnet, Nüte Getatretsnet, Sosk Nüt Alalen, Եվ անոր վրա գտնե մարդու հոգին, գաղափարը, սկացումը, իդյալը, արցունքը, դարաբանքը, մեկ խոսքով ինչ որ մարդը է իր հոգեկան ապրումներում մեջ։ Ինչ են մեր ծերակիրներ։ Լաբորատորիայի մեջ աշխատող մեկ ֆրանսացի մտվեք, պիտիսե գաշի։ Բայց դարտացող հայու մտվեք, պիտիսե սուր գիր։ Գիրը Gashin vra. Gata trecne gashin, gashin lale. Man rai dara gdides. Avidaran ichner, khoran ner, egazart. Ye kokit gveran. Ador hamar mer mets usichneren mega. Im yankis amenin mets usuchiche, Shaham Berberyana, gser mezi. Vor arveste, c'est la transfiguration de la matière dans l'esprit. Transfiguration. Gepochet.